Մաղավուս լուլասած գյուղերի պաշտպանական հատվածում հերոսաբար ընկավ Արցախի քաջարցիվ հերոսներից մեկը
հաճակիրներ ջոկատի հրամանատար կարուն։ Կարո Քարքեջյանը ծնվել էր 1962 թվականին Սիրիայում, բարձրագույն ինժեներական կրթություն ստացել Գերմանիայում, տիրապետում էր անգլերենին, ֆրանսերենին, գերմաներենին, հարաբերենին, թուրքերենին, քրդերենին և իսպաներենին։ Պապը Սահակը, Ասլան Մականունով, Փարապանց դրոյի թիկնապահն էր և իր զորավարի հետ անցել էր հայ ազատագրական կռիվների բոց ու կրակների միջով։ Պապն իր թոռան արյան մեջ հարուցի կաթ էր ներարկել և որորել հայոց արիական բազկի մղած հերոսամարտերի պատմություններով։ Կարոն ուխտես մշեցի պապից հիշատակ մնացած կրխաշորը կրել այնքան ժամանակ, քանի դեռ հայրենի հողը մաքրված չէ ոսոխից։